Bare boløyne er mikane zeret. Եվ շատ են ինձ հարցնում են ինչու ես չարեցի, նու շատերը չէ, բայց մի քանի օքին հարցնում էին, ինչու ես չարեցի երկու բառով հաղորդումը. iPad Air-ի եւ iPad Mini 2-ի համար եւ ասեմ պատասխանը այն է, որ ժամանակ չունեի, ճիշտ ասած, ես նախորդ վիդեոներում ասել եմ, որ ժամանակը իրականում շատ քիչ է եւ երբ որ կարողանում եմ այդ ժամանակը անում եմ, շատ հնարավոր է, որ այս վիդեոն ես գցեմ շատ ուշ եւ սա այս վիդեոն հնարավոր է ես ասենք 2 ամիս առաջ եմ արել եւ դուք նայում եք հիմա 2 ամիս հետո, բայց մի խոսքով ես հուսով եմ այս վիդեոն գոնե շուտ կլինի ինչ որ չափով, երբ որ ես կարողանամ գցեմ ինտերնետ iPad Air, եւ իհարկե iPad Air հիմնական կարևոր փոփոխությունը iPad 4-ից եւ iPad 3-ից, դա իհարկե iPad Air-ն էր, շատ իհարկե շատ թեթև, 20%-ով ինչպես մեկ թեթև, 28%-ով 20%-ով բարակ, 28%-ով թեթև, եւ ավելի քիչ քան 500 գրամ, իհարկե իրականում 498 կարծեմ գրամ է։ Իրականում ես փորձել եմ iPad Air-ը, օգտվել եմ 5 օր, 6 օր եւ ես կարող եմ իմ սեփական մտքեր ասել, շատ հարմար device-ը, չեք պատկերացնում, ընդհանրապես ոնց որ iPad չլինի, ընդհանրապես ոնց որ ինչ-որ նոր device հանած լինի Apple-ի կողմից, շատ նման լինի iPad Mini մեծ variant-ին, ոչ թե iPad-ի փոքր variant-ն է iPad Mini-ին, այլ iPad Mini iPad-ը iPad Mini մեծ variant-ն է, որովհետև իրանք սկզբից նոր design-ը արեցին iPad Mini-ի վրա, հետո այդ նույն design-ով սարքեցին iPad Air-ը, որը iPad 5-րդն է, ընդհանրապես ինձ շատ դուր եկավ iPad-ը, որ ինքը բավականին արագ է, չեք պատկերացնում ինչքան արագ է, ինչպես ես մեկ ներքևը գրած է 2 անգամ ավելի արագ, 2 անգամ գրաֆիկան եւ նույն 10 ժամ ժամանած բատարեյքան, ես կասեի, որ 10 ժամ չի մի բանը լավել է, ես օգտվել եմ այնպես միջին զբաղվեցությամբ եւ 1 օր դիմացավ, այսինքն մոտ 1 օր ասած 1 աշխատող օր, որը մոտ մի 15-16 ժամ էր, այն դիմացավ եւ ես զարգացրեցի 10 9%-ով, երբ որ ես առավոտ շուտ օգտվում էի, հենց առավոտ ժամը 9-ից մինչև գիշերվա ժամը 11-ը, ես օգտվել եմ, մեկ-մեկ վիդեո եմ նայել, երաժշտություն եմ լսել, խաղ եմ փորձ խաղալ, մի խոսքով հենց ասում ես 9% մնացել էր վերջում, գինը բավականին բարձր է, գնի մասին քիչ հետո կասենք, իրականում wireless-ը եւս մեկ կարևոր տեխնոլոգիա, MIMO տեխնոլոգիա, որը օգնում է մոտ 2 անգամ ավելի արագ Wi-Fi ստանալ, շատ հետաքրքիր է։ Ես ճիշտ ասած ինչ որ փոփոխություն չտեսա, միգուցե իմ Wi-Fi-ը նույնն է եւ այդ պատճառով Wi-Fi-ի շարունակությունը ես նույնն եմ նկատում, բայց ինձ թվում է, եթե Wi-Fi-ը դանդաղ է եւ համապատենք ինչ որ iPad-ը հենց կոնկրետ iPad Air-ի հետ, ապա տարբերություն կզգանք։ Ես ճիշտ ասած համապատասխաններ չեմ արել, ես անպայման համապատասխան կանեմ, եթե կարողանամ ինչ որ այլ iPad մոտս գտնեմ, ես կարողանամ նկարեմ, հույսով եմ կգտնեմ, բայց եւս մեկ անգամ ասեմ, ժամանակ քիչ կա եւ այդ պատճառով եթե անեմ, ես անպայման Facebook-ում կգրեմ նոր, ասեմ ձեզ։ Անցնենք առաջ, iPad-ը եւս սպիտակ եւ սպեսև գույներով է գալիս, հետեւը ինքը կոչվում է Space Gray, իսկ սպիտակը կոչվում է Silver, իրականում սպիտակ գույնը հեչ դուրս չեկավ, քանի որ սպիտակի հետեւի գույնը ընդհանրապես սպիտակ չի, Silver գույնը, և այդ պատճառով ճիշտ ասած չի ասի, որ շատ գեղեցիկ է, չնայած մարդիկ կան սիրում են, և ես մի բան չեմ սիրում, այն որ սպիտակից էկրան անցնող մասը, եթե դուք հիմա տեսնեք ի մկնիկը, ապա այս մասը, որ անցնում է կողքի ռամկան, կարելի ասել, ինքը սև արանքում всё-таки ինչ որ չափով սև կա, և այդ սևը ընդհանրապես գեղեցիկ չի երևում iPad-ի վրա, դրա համար ես նախընտրում եմ iPad-ը սև գույնի առնել, ինձ թվում է սև գույնի բավականին լավ գույն է։ Իհարկե, երբ որ դուք գնում եք iPad, դուք ստանում եք նոր application-ները, որոնք անվճար են ձեր համար, հիմնականում վճարովի էին, դա iLife-ի application-ն է եւ iWork-ը, դա Numbers, Keynote, Pages, iTunes U, Podcast, Find My Friends եւ GarageBand, դրանք բոլորը անվճար եք ստանում, նոր երկու ձևի smart case-եր, որը մեկ smart case-ը, մյուսը smart cover, բավականին էլի թանկ են, իհարկե Apple-ը բավական թանկ է անում, եւ ճիշտ ասած ես կնախընտրեի, ես մի քիչ հետո վիդեո կպատրաստեմ ձեզ դրա մասին, թե ինչ ձևի cover-ներ կարելի է գնել iPad-ի համար նոր, բայց իրանց տված iPad-ի cover-ները լավ որակի են համաձայն են, բայց բավականին թանկ են։ Դե ի՞նչ, այսքանը, ինչպես ասում եք նկարների մեջ սա շատ հավեսին device-ա, եւս մեկ անգամ նկարը տեսնում եք, կարող ենք ավելի շատ խորը ցույց տամ ձեզ, այստեղ կարող եք դել ամեն ինչ Apple-ի site-ում, կա իհարկե Wi-Fi եւ Wi-Fi Plus Cellular, որ նույն բանը ինչ որ LTE է։ Ճիշտ ասած ես նայել եմ,
այն չի աշխատում ոչ մի մոդել, iPad Air-ը չի աշխատում հայկական ոչ մի LTE ցանցում, մի գուցե այս վիդեոից հետո կամ այս մի ժամանակ հետո դրանք աշխատեն, եւ այս վիդեոն իբր նայեք, ասեք ես չի ասում, աշխատում է, բայց տվյալ դեպքում, այս վիդեոն ակայելու դեպքում ես հարցրել եմ բոլոր օպերատորներից, ոչ մի հայկական ուզում ասեմ, ոչ մեկը չեն սուպորտ անում, չեն կարողանում LTE-ն աշխատացնել Հայաստանում, ցավոք դա բայց թափաստ է։ Ինչպես ես մեկս անգլիական գներն են եւ իրականում սա բարձր են բավականին, i7 չիպը m7 չիպի հետ, կամերան 5 մեգապիքսել նույնն ամենացել, համարը ամեն ինչ նույնը 1080 դիմացի կամերան 1 ու 2, էլի սպիկեր նույնն, այսինքն նույն iPad mini-ի տվյալներն են, ինչպես ես մեկ lightning iOS 7-ի հետ է գալիս եւ իմ ասած application-ները, որոնք անվճար ստանում եք, եւ որ քաշում եք, մի խոսքով ավելի արագ եւ ավելի բարակ, ավելի գեղեցիկ iPad, համատած iPad 4-ի, iPad 3-ի, iPad 2-ի հետ, ինձ թվում է շատ լավ նվեր է եւ ձեր համար նույնիսկ, եւ ճիշտ ասած շատ դժվար է ասել որն է լավը, սա թե iPad mini-ն։ Դե ինչ, նայեք մյուս iPad mini-ի վիդեոն, որը կոչվում է 2 բառով եւս iPad mini, ես կպատմեմ հիմնական տարբերությունը iPad mini-ի մասին, եթե նայել եք դա արդեն, դե մերսի որ նայեցիք վիդեոն եւ կհանդիպենք մոտ ապագայում։